Հարգելի հայրենակիցներ, առաջին հերթին իմ խորին ցավակցությունն եմ հայտնում այս օրերին առաջնագծում զոհված մեր հերոսների հարազատներին, իսկ վիրավորներին մաղթում շտապ ապաքինում եւ առողջություն։ Ադրբեջանական ագրեսիան անկախ այս պահին ստեղծված հարաբերական դադարից պետք է ստանա հետագա համարժեք միջազգային գնահատական։ Կարծում եմ, որ մենք պետք է բոլոր միջազգային խորհրդարանական կառույցներին միասնական եւ ամփոփ տեղեկատվական նյութերի փաթեթ ներկայացնենք վերջին օրերի Ադրբեջանի կողմից իրականացված ահաբեկչական գործողությունների վերաբերյալ եւ պարտադրենք միջազգային տարբեր հարթակներին եւ կառույցներին հաշվի նստել այն փաստերի հետ, որը այսօր մենք ականատես ենք եղել։ Քանի որ խոսքը գնում է խաղաղ բնակչության, մահացած երեխաների եւ տարեցների մասին, միջազգային հանրությունը պարտավոր է ուշադրություն դարձնել եւ պարտավոր են ադեկվատ գնահատականներով հանդես գալ։ Մենք պահանջելու ենք դա եւ ես կարծում եմ, որ եկել է իրոք ճիշտ ժամանակը, որպեսզի նաեւ մենք պահանջենք, որ այս ապրիլյան դեպքերից հետո այն երկրները, ովքեր կփորձեն զենք վաճառել Ադրբեջանին, առնվազն ճանաչվեն ոչ բարեկամ պետություն, կամ ճանաչվեն որպես միջազգային ահաբեկչությանը օգնող եւ օժանդակող պետություններ։ Սա պետք է լինի մեր արտաքին քաղաքականության նոր մարտավարություններից մեկը։ Առաջարկում եմ նաեւ ազգային ժողովում ձևավորել ժամանակավոր հանձնաժողով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ իրականացված ագրեսիայի վերաբերյալ եւ հավաքագրված փաստերով, որտեղ ակնհայտ են միջազգային իրավական հիմնարար նորմերի խախտումները, պատրաստել պաշտոնական զեկույց, որը կուղվի ինչպես միջազգային դատարաններ, այնպես էլ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անդամակցած բոլոր միջազգային խորհրդարանական կազմակերպություններին։ Ադրբեջանի իրականացած արկածախնդրությունը ոչ այլ ինչ է, քան պրիմիտիվ ահաբեկչություն։ Արցախի խաղաղ բնակչության եւ նրա ինքնորոշման իրավունքի հանդեպ միջազգային հանրությունը պարտավոր է տալ ադեկվատ գնահատական Ալիևի հանցագործ ռեժիմին եւ մենք պետք է ասնենք նրան, որ Ադրբեջանը եւ իր հանդեպ իրագործվեն համապատասխան պատժամիջոցներ։ Վերջին օրերի ծանր իրավիճակը բոլորիս, անկախ մեր քաղաքական հայացքներից, վերջնականապես կարծում եմ համոզեց, որ մեր հաղթանակը մեր միասնության մեջ է։ Շնորհակալություն։